Գիտե ռուսական բանակին հակազդում է ոչ միայն ուկրաինական կանոնավոր բանակ, այլև աշխարհազորը, որը սակայն ձևավորվել է ոչ թե տարերայինորեն, այլ տարիների ընթացքում կազմակերպված համակարգով։ Ռուսական ռազմական մեքենան բախվում է բոլորովին վերջերս ընդամենը 7-8 տարի առաջ ստեղծված ուկրաինական մի պաշտպանական համակարգի հետ, որը չուներ ավանդույթներ ու դպրոց։ Այն սկսել է ձև ստանալ Ղրիմի և Դոնբասի դեպքերից անմիջապես հետո, երբ ուկրաինացիները հասկացան, Եվրոպայի ամենամեծ իրենց երկիրը չունի բանակ, որը կարողանա դիմագրավել հավանական մարտահրավերներին, և դա հրամայական է։ Ռուսական բանակը թեպետ դժվարությամբ, բայց առաջ է գնում։ Սակայն ուկրաինական պատերազմի առաջին շաբաթը հստակ վկայեց, այսպես ասած, խորհրդարուսական ռազմական մոդելի անարդյունավետությունը։ Բանը միայն սպառազինության թվաքանակը կամ նույնիսկ տեխնոլոգիական որակը չէ, այլ նաև բանակի կառուցվածքը, պաշտպանական համալիրի կառուցվածքը, հրամանատարական մեխանիզմի աշխատանքը և այդօրինակ մի շարք գործոններ։ 10 օր և ավել տևող այս պատերազմը ցույց է տալիս, որ սպառազինությունը միշտ չի, որ լուծում է բանակի առաջ դրված խնդիրները, առանցքային ու կարևոր է ներդաշնակված ու պրոֆեսիոնալ հրամկազմը, որը գրագիտության շնորհիվ կարողանում է ապահովել պատշաճ պաշտպանություն։ Հստակ է նաև, որ ուկրաինական բանակը կիրառում է ոչ թե ռուսական ռազմական դպրոցի ստանդարտներ, այլև արևմտյան ՆԱՏՕ-ական։ Օրստորե դառնում է ավելի արդիական այս ամենի ֆոնին վերաիմաստավորելու հայկական բանակի կարողությունները։ Հայկական նոր ռազմական միտքը ձևավորվել է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ սովետական հենքի վրա, բայց հայկական պահանջմունքներին համապատասխան, սակայն ավելի ուշ հայկական պահանջմունքները մղվեցին երկրորդ պլան նոր ռուսական ռազմական դպրոցի ճնշման տակ։ Եկեք հասկանանք տարբերությունը։ Սովետական ռազմական գաղափարախոսությունը հիմնված էր ծավալների վրա։ Միլիոնը գերազանցող մարդուշ անծայրածի դաշտավայրեր ու հարթավայրեր, հազարավոր կիլոմետրեր դժվարանցանելի անտառներ ու լայնահուն գետեր ու տիեզերական ու օդային գերակայություն, հեռահար համակարգեր, միջ մայրցամաքային հրթիռներ և այլն։ Որն էր այս ամենից համապատասխանում Հայաստանի ռազմական պահանջներին։ Գրեթե ոչ մեկը։ Մենք ունենք սահմանապակ տարածք, լեռնային ռելև, կարճ տարածություններ ու մանևրելու նվազ հնարավորություններ, ու ինչն ամենաեականն է, սահմանապակ մարդկային ռեսուրս։ Մեզ անհրաժեշտ են մոբիլ ռազմական խմբեր, որոնք իրենց օպերատիվ խնդիրները կկարողանան կատարել հեռավար, պահպանելով կյանքեր ու չմտնելով լայնամասշտաբ ուղիղ բախումների մեջ։ Մեզ անհրաժեշտ են նոր սերնդի բանակ, որը կլուծի 21-րդ դարի ռազմադաշտին բնորոշ խնդիրները։ Սա անհնար է անել, քանի դեռ մենք կարճած ենք սովետական կամ ռուսական ռազմական դպրոցների կլիշեներից։ Պետք է հստակ հասկանալ, որ երկրի ինքնիշխանության ու անկախության ամենաառանցքային գործոնը հենց բանակն է, նոր սերնդի բանակը։ Ապա ինչ է արել Հայաստանը վերջին տասնամյակների ընթացքում, որպեսզի բավարարի մեր անվտանգային արդի պահանջները։ Ամենատեսանելի ու կարևոր գնումը տեղի ունեցել բոլորովին վերջերս, երբ մեր երկիրը ձեռք բերեց նորագույն սերնդի ավիացիա, որը ցավոք չհասցրեց ադապտացվել ժամանակին ու իաջակցություն բերվել պատերազմի ժամանակ։ Որտեղ ենք մենք ուշանում, թերանում, կկարողանանք ինքներս մեզ տեր կանգնել, եթե ռազմավարական դաշնակիցը հանկարծ ներքաշվի պատերազմի մեջ իր հարևանի հետ, ինչ արդեն տեղի է ունեցել, մեր խնդիրները նետելով առանց այդ էլ վերջին պլանում գտնվող դիրքեր։ Թեման քննարկելու եմ Պահեստազորի գնդապետ Արծրուն Հովանիսյանի հետ, քիչ անց, մնացեք մեզ հետ։
Дивіться. Четверта ракета пішла. Київська область. Ребят, дайте помощь, пожалуйста. Гостомель, чешский двор. У нас тут все горит. Все обваливается. Некуда женщин и детей прятать. Подвалы, которые были, попробивало двери. Дома обваливаются, рушатся. Пришлите какую-то помощь, чтобы забрали детей и женщин. Տաղավարում է պահեստազորի գնդապետ Արծրուն Հովանիսյանը, նրա հետ քննարկելու ենք իրավիճակը ուկրաինական ռուս-ուկրաինական ռազմաճակատում, շնորհակալ եմ, որ եկել եք։ Այսպես մեր վերջին հանդիպումից հետո ի՞նչ է փոխվել, պարոն Հովանիսյան, ու ի՞նչ առաջխաղացում ունի ռուսական զորքը, ինչպես են մարտնչում ուկրաինացիները, ի՞նչ տարածքներ են պահում կամ կորցնում։ Բերեք խոսենք ըստ ուղղությունների, թաթերաբեմերի, այսպես ռազմական բառապաշարով ասած, եւ հետո ընդհանուր իրավիճակը ներկայացնենք նաեւ զորատեսակների մասով։ Երևի սկսենք հյուսիսից, տեսնում եք, այս քարտեզը միջելուց հրապարակել է, ինչպես հասկանում եմ, ուկրաինական կողմը, որովհետև որպես կանոն անուններ կան, որ ուկրաներեն են, ուկրաինական տարբերակով են։ Հա, տեսեք, հիմա ինչպես տեսնում ենք, այս հատվածները, որտեղ ռուսական զորքը կանգնած է, սլակները հաջորդիվ ներկայացում են ըստ ուկրաինական կողմի ռուսական բանակի պլանը, այսինքն գործողության ուղղությունը, եւ ինչպես տեսնում եք, Կիևը շրջապակման մեջ վերցնելու վտանգը ըստ ուկրաինական կողմի դեռ ակտուալ է, ինչպես արևմուտքից, այնպես էլ արևելքից։ Այսօր նաեւ ուկրաինական գլխավոր շտաբի հայտարարությունը եղել, որ այստեղ ամեն դեպքում խոշոր զորախումբը մնում է դեռ վտանգը ներկայացնող, իմիջելուց Միացյալ Նահանգները հայտարարել, որ 64 կիլոմետրանոց հեռացյունը դեռ մեծ խնդիրներ ունի, բայց ամեն դեպքում շարժվում է դեպի Կիևի հյուսիսից դեպի Կիև։ Ընդհանուր առմամբ հյուսիսային ուղղությամբ իրավիճակը ռուսական բանակի համար չեմ կարծում, որ այս պահին լավ է։ Ինչի՞, որովհետև մեր վերջնդրումից հետո ամեն դեպքում որևէ էական տեղաշարժ չկա։ Այն ինչպես մենք այս քարտեզի վրա տեսնում ենք, այս առանձին ճանապարհներով այս առաջ գալը գլոբալ այս պատերազմում
այսպես առանձին ճանապարներով մղվել առաջ, եւ այս ամբողջ միջանկյալ տարածքը, որ հաճախ շատ քարտեզների վրա հենց նույն կարմիր գույնով է դառնում, բայց իրականում այդպես չի, որտեղ այստեղ զորքեր չեն լինում, մարտեր չեն ընթանում, բնակչության այսպես ասած բնակավայրը չի գրավվում, ռուսական բանակը, քանի որ խնդիր ունի ժողովրդի այսպես իրաշահման եւ ինչպես ուզում եք այլ բարերով ներկայացրեք, ապա աշխատում են կոմունիկացիոն գծերը պահել միայն գլխավորապես, բայց դա նաեւ դառնում է մեծ խնդիր, որովհետեւ ամբողջ այդ պարտիզանական գործողությունները կամ ինչպես նոր բառապաշարով կամ նոր մարտավարությունով ասում ենք անկանոն մարտական գործողությունները հենց տեղի ունեմ կոմունիկացիոնի վրա։ Դուք տեսնում եք, որ ուկրաինական բանակը մեծ թվով, ուրեմն տեսանյութեր է հրապարակում, ռուսական զորքերին տված վնասը, որ նաև մեզ ուղղակիորեն այդ տված վնասը մեծ հաշվով ճակատային բախումներ չեն, այսինքն ճակատ-ճակատի չեն բախվում ուկրաինացիները եւ ռուսները, որտեղ ռուսները քանակական եւ այլ գործոններով կարող են հաղթել, այլես կոմունիկացիաների վրա տարբեր բնակավայրերում, տարբեր անտառներին մեջ, տարբեր ինչ-որ ձորագներում եւ այլն պատրաստվում են ծուղակներ, կատարվում են դիվերսիաներ, դրանով առաջանում է լուրջ խնդիր զորքերի շարժի եւ մատակարարման համար, եւ շատ հաճախ այս, ասենք, այս ստիկի վրա գտնվող, ասենք, օրինակի համար շատ հզոր դեսանտային, օրինակ գումարտակը կամ որևէ հզոր, ասենք, ստորաբաժանում օրերով մնում է առանց մատակարարման, խզվում է, մատակարարում է եւ այլն ունենում է բարոյալքում կամ ինչ-որ ուրիշ խնդիր, չգիտեմ։ Այսինքն այս կոմունիկացիաների վրա իմիջիալով խորհրդային բանակը այս երևույթի հետ բախվել է, հատկապես ավանական պատերազմում, հետագայում նաֆիշանական պատերազմում, բայց մարտավարությունը ինքը հենց անկանոն գործողությունների, այսպես պարտիզանական, ինչպես ուզում եք անվանեք, ժամանակակից լեզվով ասում ենք նաև անկանոն, անգլերենում ասում են ուրեմն irregular warfare, այդ ասածն է գլոբալ, ուկրաինական բանակը որտեղել է այս մարտավարությունը, եւ այս մարտավարությունում ինքը իր գործը կարծես կատարում է, որովհետեւ գլխավոր այսպես մեծ զորախմբերից խուսափում է, չնայած պետք է ասենք, որ այս վերջին մի շաբաթվա ընթացքում առնվազն 3 տարբեր տեղեկություններ են եղել, որոնցից առնվազն մեկը մասամբ հաստատվել է, որ ուկրաինական բանակը լոկալ հակահարձակումներ է իրականացրել։ Որ հատվածներում։ Առաջինը հենց այս Գոստոմելի օդանավակայանի հատվածում, եւ որոշակիորեն նաեւ դուք կտեսնեք, որ Google-ի քարտեզները փոխվեցին, այս կարմիր գծերը, որոնք մի պահ այստեղ էին, հետ քաշվեցին, եւ այս բուկա Բուչա, Մակարով եւ Գոստոմել բնակավայրը կարծես թե ուկրաինական բանակին հաջողվեց մի փոքր հետ վերցնել, ընդ որում քննիրը ո՞րն է ցույց տալ, որ Կիևը շրջափակման մեջ են։ Այո, ընդ որում, եթե հետագայում այս տվյալները, որոնք ելի եմ ասում, մենք հիմնականում վերցնում ենք ազատ մամուլից, չէ՞, բաց տեղեկատվություններին, դե սա հաստատվի սամարկության պատմության մեջ եզակի դրվակ կլինի, որ երևի թե գումարտակային մակարդակով կամ գումարտակների մակարդակով բախվել են ուկրաինական եւ ռուսական լավագույն օդատեսանտային ուժերը։ Սա մի դեպք, երեք երեկոյան որոշակի կադրեր հայտնվեցին Նիկոլայևի հատվածում, որ իրենք Մուկոլայև են անվանում, միջայլոց ուկրաինացիները, որտեղ երևաց հրետանային առնվազն 1-2 մարդկոցի դերեսունները թողած, ավտոտեխնիկան վնասված, եւ հետո ուրեմն օդատեսանտային զորքերի BMD-ներ տեսանք մենք թարմ նորմալ վիճակում առանց լուրջ կորուստների, այնտեղ էլ տարբեր տեղեկություններ եղավ, մեկը ներկայացրեց, որ հակահարձակման հետևանք է, մեկը ասաց ուղղակի զորքերը թողե փախել են, չգիտեմ, ինչ որ սովեից մատնված եւ այլն։ Տեղեկատվական պատերազմի ամեն դեպքում հատկապես պատերազմի դժվարներ են, բայց ես կուզենայի այս հյուսային խմբավորման ոչ մեծ հաջողությունների դրդապատճառներից երկու բառ ներկայացնենք, նայեք, խնդիրը այստեղ իմ կարծիքով մի քանի խնդիր կա, ինչի հյուսային կողմում ռուսական բանակի գործողությունները ավելի քիչ հաջողված են, քան հարավային հատվածում։ Այստեղ կան բազում պատճառներ, ոմանք նաև քաղաքական պատճառներ են նշում, ես եւս հակված եմ նրան, որ մեծ հաշվով Կիևի վերցնելը եւ ընդհանրապես խոշոր բնակավայրի վերցնելը անիմաստ արյունահեղություն է, որը ոչինչ չի տալիս, ես շուտով կներկայացնեմ ձեզ նաև Մարիուպոլի օրինակը, դուք ավելի լավ կպատկերացնեք ինչի նկատի ունեմ, բայց հյուսիսում կա նաև մի քանի այլ պատճառ։ Առաջի պատճառը եղանակային պատճառն է, որին արհեստականորեն ուկրաինացիները ավելացրել են նաև ջրային տարբեր, այսպես տեսնում եք, գետեր են, բազում մանր գետեր կան, չէ՞, այս մանր գետերը ունեն տարբեր ջրամբարներ, տարբեր ուրեմն ջրամատակարարման համակարգեր, բոլորը պայթեցվել են եւ առաջացել են մեծ ճահճային մասսա այստեղ, այսպես ընդհանրապես հիշում եք մի պակար, որ ուկրաինական գլխավոր շտաբը հայտարարում էր, որ Բելարուսիայի տարածքից նաև սպասում է այս հետևից massայական հարված նաև բելարուսական բանակի կողմից, չէ՞, կարծես դա տեղի չունեցավ, ինչի՞, որովհետև սրանք լրիվ ճահճացած հողեր են հիմա։
Եղանակն էլ ցուրտ է անձրևոտ ձյուն, հետևաբար լուրջ խնդիր է առաջանում։ Սա նաև այս պատճառով է նաև, որ ռուսական բանակը ստիպված է մայրուղիներից չշեղվել, որովհետև ընկնում է ճահիճների մեջ, իսկ մենք երկրորդ համաշխարհից գիտենք, որ հենց այս տարածքը նաև գերմանացիների համար էր մեծ խնդիր այս մասով անցնելը։ Հանիբալի անցումն է Իտալիա։ Նույն պրոբլեմն է, այո, այսօր ռուսական բանակը ժամանակին ինչով որ օգտվել է գերմանացիների դեմ կռվում, ինքը հայտնում է նույն իրավիճակում։ Սա պատճառներից մի քանիսը, որոնք հյուսիսում կարծես թե այսպես իրավիճակի բեկում չեն մտցնում։ Բայց եթե հաշվի առնենք, որ Խարկովից արևելք Խարկովը շրջանցած ռուսական զորախմբերից մեկը տեսնում եք ուր է հասել, չէ՞, եւ ուկրաինական բանակը տեսնում եք սլա կուր է տանում, այսինքն եթե շարունակեն այս ուղությամբ իջնել, Զապարոժիայից բարձրացող ուրեմն զորախմբը ռուսական ամեն դեպքում կփորձի իրականացնել խոշոր դոնբասյան զորախմբի շրջափակումը։ Իսկ ինչպես տեսնում ենք տեղեկատվական մասով ուկրաինացիների առավելությունը ակնհայտ է այս պահին, ինչու՞ չէ նաև այսպես պատերազմը կարծես այսպես երկարելով կողմերից մեկից, իսկ տվյալ դեպքում ավելի շատ ռուսական կողմից պահանջում է ինչ-որ ցնցող հաջողություն ներկայացնել։ Եվ քանի որ քաղաք գերավելը ինքնին խնդիր չի լուծում, հասկանում ենք, որ էլ ավելի է կարևորվում զորախմբերի վերցնելը։ Զորախումբ խոշոր, եթե դուք պատկասում եք այս իրավիճակում, հիմա այսպես կարծես բոլորը խոսում են ռուսական բանակի անհաջողության մասին, դանդաղելու մասին, հարձակման տեմպերի անկման մասին եւ այլն եւ այլն եւ այլն, մեկ էլ հաջողվի ռուսական բանակին, ասենք, մի 10,000 զորախումբ գերի վերցնել։ Այս ամեն ինչը կփոխվի։ Ես կարծում եմ ռուսական բանակը համառորեն գնում է դեպի դրան եւ հարավային զորախմբի քիչ թե շատ հաջողությունները տանում են դեպի այս ուղղություն։ Այստեղ եթե դա տեղի ունեցավ, իսկ թիկունք չկա Դոնբասի զորախմբին պահող։ Ամեն դեպքում, գիտեք, պետք է խոստանալ մի կարևոր բան, ճիշտ թե ուկրաինացիների մոտ լավ ստացվում է անկանոն մարտական գործողությունները եւ հատկապես շարասյունների վրա հարձակումը, հատկապես կոմունիկացիաների վրա հարձակումը, պարտիզանական պատերազմ։ Ամեն դեպքում դա խոշոր ճակատային ճակատամարտեր չեն եւ խոշոր կանոնավոր զորքերը շատ չեն, ամենամեծը սա է։ Այ եթե ես ամենամեծին կարողանում ռուսական բանակը ջարդի, կարող է իրավիճակը միանգամից փոխվել։ Բայց այս շտաբողականությունը նաեւ լինում են լուրջ սխալներ, շուտով կասեմ ինչի մասին է խոսքը։ Տեսեք, հիմա ամեն դեպքում բեկում կարող է մտցնել մեծ զորախմբի գերությունը, հանձնվելը, կոտրվելը եւ այլն։ Բայց մենք էստեղ էլ տեսնում ենք մի դաժան իրավիճակ, 3 ամբողջ օրը, տեսեք, արդեն մի քանի օր է ռուսական բանակը փաստացի բավականին մեծ դժվարությամբ, բայց կարողացավ Խերիմից բարձրանալով դեպի արևելք թեքվելով եւ Դոնեցկից իջնելով ամեն դեպքում շրջափակել Մարիուպոլ քաղաքը։ Բայց չգրավել։ Չգրավել, բայց 2 օր է այն ապելի իրականում ազգայնական, այսպես քաղաքապարախոսությամբ զինված Ազովի գումարտակ են ասում, բրիգադ են ասում, էական չի, բայց փոքր թիվ չի, էլի Ազովի զորա խումբը, լավ էսպես ասեմ, ստորաբաժանումը համար մարտեր է մղում Մարիուպոլի մեջ եւ մեծ արունը թափում, ոչ մի ուրեմն մարտական դիրք, ոչ մի հատիկ շենք, ոչ մի հատիկ կրակադիրք Ազովը չի հանձնում հեշտությամբ եւ ռուսական կողմը ստիպված է լինում հատիկ-հատիկ վերցնել դրանք։ Շատ ծանր մարտեր են, զոհեր կան, եղան ահագին մեծ տվյալներ եւ ուկրաինական եւ ռուսական կողմից ազդեցիկ միջին օղակի սպաների կորստին վերաբերյալ։ Գումարտակի իրամանատարներ, գնդի իրամանատարներ եւ ընդ որում երկու կողմից էլ կռվում են էլիտաները՝ ծովային հետեվակ, օտադեսանտային ուժեր։ Այդ Ազով կոչվող զորախումբը կանոնավոր զորախումբ է, պարզապես։ Այո, ինքը կանոնավոր է, բայց Ռուսաստանում որպես կանոն իրեն ընկալում են որպես նացիստական, այսպես բենդերական, եւ այո, կա այդպիսի բան, իրենք իրոք ազգայնական, այսպես գաղափարներ ունեն, բայց շատ մարտունակ ստորաբաժանման մասին են խոսում։ Այսինքն սա ինչ է ապացուցում, որ եթե ցանկացած քաղաք փորձեն վերցնել, նույն բանն է լինելու, նույն խնդիրն է լինելու։ Այստեղ կա, այսպես ասենք, ռազմավարական պատերազմի խնդրի եւ մարտավարական լուծումների հակասություն։ Պարոն Հովեսյան, մեկ այլ կարևոր հարց։ Եթե համարենք, որ Ռուսաստանը, ռուսական զինված ուժերը խուսափում են վերցնել մեծ քաղաքները, հաշվի առնելով ընդդիմությունը, որ այնտեղ բնակչության կողմից կլինի, աշխարհազորի կողմից կլինի, լավ, եթե շարժանցում են այդ քաղաքները եւ շարժվում են առաջ, ի՞նչ մարտական խնդիր են դրանով, կամ ի՞նչ ռազմավարական խնդիր են լուծում քաղաքները թողնելով պարզապես շարժվելով դեպի Կիև։ Դե ես ասեցի, եթե իրենք իրենց արջև դրած խնդիրը ընդ որում առաջիկա մի քանի օրում, շատ կարևոր է մի քանի օրը, որովհետև ամեն դեպքում հարցակվող զորքն էլ, երբ որ ինքը երկար ժամանակ ինչ-որ հաջողություն չի ունենում, ինքն էլ է սկսում, չէ՞, հիասթափություններ ապրել, խնդիրներ ապրել եւ այլն եւ այլն, եղանակները շատ վատ են,
ձյուն ասում եմ, ցեղ, ընդ որում ցածր անպամացություն կա, ցածր անպամացության պատճառով ռուսական ավիացիան ստիպված էր 2-3 օր աշխատել ցածր բարձությունների վրա, սա իմ իջելուց ձեր եթերում մի անգամ ու մի քանի այլ տեղ ասել եմ, ռուսական բանակի, այսպես ասած, թույլ տեղերից է մարտավարական ուղղակի բարձրակարգ զենքերի պակասը, այն ինչ որ Ադրբեջանը նույնիսկ գերազանցում էր իր ծավալներով մեր նկատմամբ, գերճշգրիտ ATS-ներ, գերճշգրիտ ավիացիոն հրթիռներ, գերճշգրիտ հրետանային արկեր, նույնիսկ թե Ադրբեջանը չի օգտագործել, բայց օրինակ գերտերությունների զինանոցում այս մարտավարական ուղղակի գերճշգրիտ զենքերը շատ որոշիչ են, ռուսական բանակը դրանց պակասը ունի, իրենք էլ են խոստովանում, եւ նույնիսկ մենք այսօր տեսանք, որ անգամ Ռուսաստանի պաշտպանության նախարարության, ասենք, դրած ռոլիկում Su-34-ի նման բավականին հիանալի ինքնաթիռը, բավականին լավ պարամետրը ունի Su-34-ը, թռնում է սովորական ազատանկում, ասենք, անկման բռումբերով, մարտավարական, որոնք ինքը ստիպված է ցածր բարձրությունից բաց թողել։ Իշտում է ցածր բարձրությունը, վրա ընկնում է ուկրաինական տարբեր տեսակի կրովի զենիթաշտրային համալիրների կրակի տակ։ Արդեն տարբեր տվյալներով չհաստատված 3 միավոր Su-34 առնվազն որը վերջի սերնդի են, չէ՞ թե։ Այո, վեր 4++ սերնդի մարտավարական կորզանիչ ռմբակոծիչներ են, որոնք շատ մեծ դեր են խաղում։ Su-30 կորցրեցին, Su-25-եր կորցրեցին, ուղաթիռներ մի քանի։ Ուկրաինական կողմի հայտարարած տվյալները իրականում իրականը բոլորը չեմ հավատում։ Ուկրաինական կողմը շատ բարձր տվյալ է, ցավալը շատ մեծ է օթային ուժերի երկուսաս։ Ուկրաինական կողմը իհարկե հայտարարել է արդեն մոտ 100-ին մոտ թռչող սարքերի մասին, բայց առնվազն 2 օր առաջ 2-3 ինքնաթիռ հաստատ խոցել են։ Այսօր նախորդ գիշերը Խարկովի վրա առնվազն 1 ինքնաթիռ նորից խոցել են, որովհետև կան նաև օթաչուների հարցազրույցներ, այսպես ասենք, լավ հարցաքննությունները, որոնց ուղղակի կոպիտ եմ ասում, որպես մասնակից ուղղակի սիրտս ցավում է այդ թանկարժեք ավիացիոն որակյալ տեխնիկան ուղարկել նման ցածր բարձրության վրա մարտական խնդիր կատարելու, սա գալիս է ապացուցելու, որ այս զորախմբի շրջափակման հարցում ռուսները ուզում են վրազեն, ուզում են խնդիրը արագ լուծեն եւ ուկրաինացիներին շնչելու ժամանակ չտան։ Իսկ վատ եղանակը, ելի եմ ասում, ուկրաինացիները փորձում են գրագետ օգտագործել իրենց համալրումների համար, թե արևմուտքից եկող տեխնիկական համալրումները, թե ինչպես գիտենք, արդեն պաշտոնապես հայտարարվել է 50 քանի պետությունից կամավորներ են գալիս Ուկրաինային օգնելու եւ այլն եւ այլն։ Ռուսական կողմը այդ պատճառով օպերացիան արագ ավարտելու խնդիր ունի, ել չեմ ասում, դե սանկցիաներ, մյուս, ասենք, տնտեսական հարցերը։ Իսկ այս շտապողականությունը բերում է նաև որոշակի սխալների։ Այդ մասով օրինակ ավիացիոն կորուստները բավականին ցավոտ եղան ռուսական կողմից։ Իհարկե բոլոր, ել եմ ասում, Ուկրաինայի ներգրավված բոլոր տվյալները չի որ ռեալ են այս առումով, բայց այն ինչ որ գոնե հաստատ ապացուցված է, ելի փոքր կորուստներ չեն։ Շատ բարի, պարոն Հովհաննեսյան, գալով մեր եզրափակմանը, մենք այսօր մեր եթերի ընթացքում արդեն խոսել ենք, զուգահեռներ ենք տարել Արցախյան վերջին պատերազմին եւ այս պատերազմի միջև, ինչ հրամայականներ կան, որքանով հասկանում եմ ուկրաինական բանակը ամեն դեպքում իր ստեղծման օրվանից փորձել է կիրառել ՆԱՏՕ-ի ռազմական դպրոցի գիտելիքները, այսինքն ստեղծման օրվանից չգիտեմ, բայց 2014 թվականի բավականին տխուր հետևանքներից հետո, այո, կիրառում է արևմտյան դպրոցը, եւ այստեղ պետք է ասել, որ արևմտյան ճիշտ է իդեալապես չեն դիրապետել արևմտյան ռազմական գիտությունը եւ իրենց ունեցած ուժերի միջոցների համեմատ որտեղ են ավելի խելացի մարտավարություն, դա, այսպես ասած, անկանոն գործողություններով այդ պարտիզանակոչված ճակատային բախումներից խուսափում են, եւ այս տեսանկյունից ելի եմ կրկնում, տեսեք, օրինակ, եթե վերցնենք այդ, որ ըստեղի զորախմբը ռուսների համար հիմա պրիորիտետ համար 1-ը պետք լինի, չէ՞, եւ դրա վտանգը ամեն դեպքում ակտուալ է, մենք էստեղ էլ տեսնում ենք ուկրաինացիների կողմից բավականին գրագետ մարտավարություն, որը արևմուտքից են վերցրել բնականաբար։ Իրանք, ես զգում եմ, տեսնում եմ Ազովի օրինակով, որ հենց շրջափակման վտանգը սկսեց ավելի ակտուալ դառնալ, իրանք միևնույն է խուսափելու են բաց դաշտ դուս գալուց, բաց դաշտ դուս եկան ռուսական ավիացիան կխփի, բաց դաշտ դուս եկան ռուսական տանկային եւ հրետանային գերակայությունը իրանք կմաշի ուղակի, դրա համար ինչ են անում, այդ ստրաբաժանումները փոքր խմբերի են բաժանում եւ լցնում են քաղաքները, որպեսզի քաղաքների մեջ մաշեն ռուսական կողմին, սա իհարկե արևմտյան դպրոցն է, իհարկե արևմտյան դպրոց։ Շատ բարի, այս դեպքում շատ կարճ, եթե հնարավոր է, մենք կարծում եմ առանձին հնարավորություն ունենալու ենք, ի դեպ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ Հայաստանում ռազմագիտության փորձագետները, այդ մասնագիտացումը շատ տարածված չէ կարծես, եւ մենք շատ փորձագետներ չունենք, եւ այս պարագայում պարոն Հովհաննեսյանի կարծիքը շատ կարեւոր է, որտեւ ինքը ազգային բանակում ծառայել է բազմաթիվ տարիներ եւ անձամբ մասնակցել է բազմաթիվ բարեփոխումների,
Մենք հասկանում ենք, որ մենք չենք կարողանում կիրառել, որքանով հասկանում են ռուսական կամ այսպես ասենք սովետական դպրոցի մոդելը, որովհետև ամեն ինչ դրված էր ծավալների վրա սովետական։ Ամեն, այո, ամեն դեպքում սովետական դպրոցը ռուսական բանակ ինքը ցույց տալիս, որ ինքը իր քանակական, ասենք, մեծ քանակով եւ իր համառությամբ որոշակի խնդիր լուծում է, դանդաղ, բայց լուծում է։ Խնդիրը հետեւյալն է, եթե ինքը կարող է իրեն թույլ տալ քանակով եւ զոհերով ինչ-որ խնդիր լուծել, փոքր պետությունները չեն կարող շատ հաճախ այդ քանակը երեւի։ Այս դեպքում ինչ մոդել պիտի կիրառի Հայաստանը։ Որևէ վերլուծություն, ուսումնասիրություն կա, ինչպիսի բանակ է պետք։ Միանշանակ, մեր ռելիեֆի, մեր աշխարհագրական դիրքի, մեր հնարավորությունների, մեր մարդուժի, մեր ֆինանսական հնարավորությունների։ Միանշանակ կա այդ մոդելը, ինքը իդեալապես չի կրկնում որևէ երկրի մոդել, որովհետև որևէ ռազմագիտական դպրոց ինքը ամեն ինչ իդեալական Հայաստանի համար չի գրել բնականաբար, եւ հետեւաբար պետք է ունենաս մի վերցրած մոդել, որը հիմքով լինի ինչ-որ մեկից վերցրած, իր ազգային տարերը մեջը ներդրած։ Արցախյան առաջի պատերազմը վարել են ազատամարտիկներ եւ խորհրդային միության պրոֆեսիոնալ սպայակազմը, բայց իրենք խորհրդային գիտությունից վերցրել են այն, ինչ պետք եղել վերցնել, այն, ինչ պետք չի եղել չեն վերցրել, որովհետեւ այդ ռեսուրսը Հայաստանը չի ունեցել։ Եվ այդ ուրեմն իմպլեմենտացիան ճկուն քաղաքականությունը առաջի պատերազմում շատ լավ ստացվել է, բայց քանի որ հետագայում բանակաշինության մեջ մենք սկսել ենք լուրջ սխալներ թույլ տալ, սեփական դպրոցից շեղվել, չդնել սեփական դպրոցի հիմքերի խորությունը, գնացել ենք ավելի փակուղային ճանապարհ։ Օգտվել ենք ռուսական դպրոցի, ճիշտ եմ հասկանում։ Բայց անդեղել ենք աղավաղել, այնպես չի որ ռուսական դպրոցը վերցրել է բերել ենք մեր մոտ, ուղիղ ու կատարել ենք դա։ Ռուսական դպրոցը բերել ենք մեր մոտ եւ ինչպես ասեմ, աղճատել ենք վատագույն ձևերով, այսպես ճմրթել ենք, որոշ տեղեր այսպես աչք ենք փակել, որոշ տեղեր ուրիշ բաներ ենք արել ու անցել ենք առաջ, բայց ուրիշ խորտային դպրոցը ուներ իր որոշակի հստակ սկզբունքները, եթե օրինակ այս հարցը այսպես չի լուծվում, ուրեմն այդ հարցը պիտի ընդհանրապես մորալ ուրիշ մոտեցում ցուցաբերել։ Մենք չենք, մենք ուղղակի սեփական դպրոցի վրա հիմք չենք դրել, իսկ այսօր հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ։ Չեմ կարող ասել գերատեսչությունը պաշտպանական աշխատում է, թե չէ, ես ահագին ժամանակ եմ ներսում, չեմ։ Իսկ առաջարկներ եղել են մոդելի ուղղությամբ։ Միանշանակ, այսօր մեր բանակում կան լավ փորձառու մարդիկ, նաև երիտասարդ սպաներ, որոնք անցած պատերազմով անցել են, եւ եթե ունենանք մենք այդ հնարավորությունը, ասենք ինչ-որ խումբ ձևավորելու եւ մոդել ներկայացնելու, իսկ ասում մի քանի ամսվա խնդիր է իրականում այդ գիտակ mass-ի համար, օրինակ ծրագիր գրելը։ Դա բարդ բան չի, միջելոց Ուկրաինական պատերազմը լավ օրինակ է, նաև տեսական մոդելը հաշվի առնելու, եւ ես վերջերս շատ ուրախացա, ես հուսով եմ մեր բանակում էլ նման բան տեղի կունենա, երբ որ Իսրայելի ցահալը պաշտոնապես հայտարարեց, որ իրենք խումբ են ձևավորել ուսումնասիրելու ռուս-ուկրաինական պատերազմը հնդածս։ Որի, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, շատ ուր ժամանակ գտաք եկաք, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի պահես Տազորի գնդապետ Արծրուն Հովանեսյանին։ Դուք կարող եք մենալ մեզ հետ, քիչ անց ուղիղ կապ ենք հաստատելու նաև Կիև։